Migren Petrosyan. Ուզում եմ շնորհավորել քեզ եւ Նայրան Գյուրջինյան շատ ճիշտ երկի ընտրության համար երկը շատ շահեկան երկեր դու շատ լավ կատարեցիր այս երկը եւ համեմատելով քեզ մեր առաջի փուլերում եւ այսօր բավականին աճնկատվում է ապրես շնորհակալություն Գիսանե ինչ կարծիքի եք Ինձ ամեն ինչ դուր եկավ միանգամից ասեմ թե ձեր տեսքը
Միրան, քո տեսքը, ասեմ այսպես, ինձ դուր եկավ, որ բեմի վրա տղամարդ է, տղամարդավարի երգում է, եւ իսկապես տղամարդ է, գարիկ, մի նայ այդպես, դա շատ կարևոր է, տղամարդավարի երգում է, եւ տվեց ամբողջ էներգետիկան, որը ես ստացել եմ օրիգինալ լսելուց։ Ես ուզում ասեմ, որ Գիսանեն իմ նայելը սխալ մեկտաբանեց։ Ես գիտեմ, որ տղամարդ է բեմում կանգնած, չեմ էլ կասկածում, միանգամից է դա երևում։ Երևի մեր մեջից, այսինքն առաջինը, ով դուրս եկա բեմը, ունի երեխա, ում երեխան նայում է իր հոր ելույթին արդեն, այդքանով նա ապացուցել է տղամարդությունը, թող մնացածը մտածեն։ Ի դեպ ասեմ, որ հենց էր է Միրանի բալիկի մի տարեկան դարավ եւ ես ուզում եմ շնորհավորեմ նաեւ այսօր մեր փուճուրիկին։ Մի տարեկան բալիկ, այսինքն այսինքն տարի 9 ամիս առաջ Միրանը ապացուցել էր տղամարդությունը, այսօր Միրան ջան, ամեն ինչ լավ էր, հավատա եթե վատ բան լիներ, մեծ հաճույքով կնշեի ես, որտեւ իմ թիմից չէ, այսպես բաներ եմ անցալիս, բայց ամեն ինչ լավ էր իրականում, բրավո։ Շատ շատ մերսի։ Շնորհակալություն Գյուրջենյան, գոհեք արդյոք ձեր Այո, այո, ես, այո, շատ գոհ եմ ես, որովհետև իսկապես նագրուսկեն Մերանի վրա շատ մեծ էր եւ ես ուզում եմ ուղղակի ներողություն խնդրեմ սինոպսիսից, բայց ես գիտեմ մի բան, գիտեմ, եթե մարդ ունենալով այդպիսի լուրջ մասնագիտություն եւ միևնույն է, միևնույն է ինքը ձգտում է դեպի երկ, ուրեմն դա ինչ որ сверху это предназначено тебе եւ ես դա ես շատ ուրախ եմ որ դու իմ թիմից ես եւ այսօր կանգնած ես այս բեմում շատ շատ շնորհակալ եմ մի հրամ 02 համարի ներքով կարող եք հաղորդագրություն ուղարկել 1055 կարճ համարին բոլոր բջային օպերատորներից 1055 02 նշելով ձեր նախընտրած մասնակցի հերթական համարը եւ իհարկե կարող եք թե արտերկրից թե այստեղից անվճար քվեարկել շանթ հեռուստաընկերության պաշտոնական կայք էջի միջոցով ուշադրություն քվեարկությունը տևում է ընդամենը 1 օր անցունքները կամփոփվեն կիրակի օրը անմիջապես գալա համերգից առաջ ես անգիր ասեցի այս տեքստը շնորհակալություն կեցը 02 համարի ներքո Միրան տեսեցին հաջողություն Սիրելի բարեկամներ, սիրով հիմա Գարիկ Վի Պապոյանը կներկայացնի իր թիմի առաջին մասնակցին։